Կանանց միջազգային օրվա առթիվ SAS Group-ը գարնանային անակնկալ էր պատրաստել Երևանի գեղեցիկ սեռի ներկայացուցիչների համար։ Ընկերության նախաձեռնությամբ մայրաքաղաքի տարբեր հատվածներում և SAS սուպերմարկետների մասնաճյուղերում կանանց բաժանվում էին ծաղիկներ, ստեղծելով տոնական և ջերմ մթնոլորտ։ Տոնը ոնց կարելի է չսիրել, հաճելի է, իհարկե, հաճելի է։ Գեղեցկության, մայրության և գնահատման։ Իհարկե հաճելի է։ Շատ հաճելի է, որտեղ սիրված, գնահատված ենք զգում այդ ծաղիկների շնորհիվ մեզ։ Նախաձեռնության նպատակն էր շնորհավորել կանանց, ովքեր իրենց ամենօրյա աշխատանքով և նվիրումով կարևոր դեր ունեն ինչպես ընտանիքում, այնպես էլ հասարակական և մասնագիտական կյանքում։ Կանայք մեծ դեր ունեն SAS Group-ում, երկար տարիներ SAS Group-ում ունեցել ենք և ունենք շատ կին առաջնորդներ, ովքեր նպաստում են իրենց մասնագիտական հմտություններով մեր գրուպի զարգացմանը։ Շատ պատասխանատու մոտեցում են ցույց տալի աշխատանքին և օգնում են ճիշտ կազմակերպման աշխատանքի։ Օրվա ընթացքում SAS Group-ի աշխատակիցները ծաղիկներ էին փոխանցում անցորդներին, հաճախորդներին, ինչպես նաև այն կանանց, ովքեր իրենց աշխատանքով ապահովում են քաղաքի բնականոն կյանքը։ Կանայք միշտ ծաղիկներ սիրում են, միշտ պետք է նվիրել կանանց ծաղիկներ, կարծում եմ։ Ընկերությունում նշում են, այս փոքրիկ ժեստով ցանկացել են ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել կանանց իրենց ուժի, հոգատարության և հասարակության զարգացման մեջ ունեցած կարևոր դերի համար։ Էդուարդ Պողոսյան, Վահրամ Ավոյան, Ժամը լրատվական։